Լոս Անջելեսի AMG հեռուստաընկերության տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Բայդենը ձախողվեց բանավեճում, դեմոկրատների ճամբարում խուճապ է։ Կոնգրեսում երկու սակցական բանաձև են ներկայացրել, դատապարտում են Ադրբեջանին Արցախի բնակչության նկատմամբ էթնիկ զտումներ իրականացնելու համար։ Գերագույն դատարանը ընդդեմ Կալիֆոռնիայի որոշման։ Եվրոպական խորհրդարանից արձանագրել են ռուս-ադրբեջանական դավադրությունը։ Օբրայանը հանդիպել է Ալիևին։ Իրանը սկզբունքային է Հայաստանի հարցում։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամներ Էնա Էշուն և Քրիս Սմիթը երկուսակցական բանաձև են ներկայացրել, որը դատապարտում է Ադրբեջանին Լեռնային Ղարաբաղի բնակչության նկատմամբ էթնիկ զտումներ իրականացնելու համար։ Ադրբեջանի գործողությունները համապատասխանում են էթնիկ զտման բոլոր սահմանումներին և պետք է դատապարտվեն որպես այդպիսին։ Մեր բանաձևը սահմանում է հայ ժողովրդի դեմ իրականացված վայրակությունների հստակ ցանկը և նախանշում է այն կարևոր քայլերը, որոնք Ամերիկան պետք է ձեռնարկի արդարության ապահովման ու այդ հանցագործությունների համար պատասխանատվության ենթարկելու համար, նշել է Էշուն։ Մեր երկուսակցական օրինագիծը Բայդենի վարչակազմին կոչ է անում վճռականորեն աջակցել հայերի իրավունքներին Ադրբեջանի կառավարության շարունակական հանցագործությունների դեմ բռնապետ Իլհամ Ալիևի ղեկավարությամբ, նշել է Սմիթը։ Գերագույն դատարանը թույլատրել է քաղաքներին սահմանափակումներ մտցնել փողոցներում և հանրային վայրերում գիշերող անօթևանների դեմ, չեղարկելով Կալիֆոռնիայի վերաքննիչ դատարանի որոշումը։ Գերագույն դատարանը արգելքներ է կիրառել անօթևան մարդկանց դրսում հասարակական վայրերում քննելու համար, չեղյալ համարելով Կալիֆոռնիայի վերաքննիչ դատարանի որոշումը, որը գտել է, որ նման օրենքները դաժան և անսովոր պատիժ են, երբ ապաստանի տարածք չկա։ Այս գործը ամենանշանակալիցն է գերագույն դատարանի համար անօթևանության խնդրով վերջին տասնամյակների ընթացքում։ Որոշումը ընդունել են 6-3 համամասնությամբ, կողմ են քվեարկել պահպանողական դատավորները։ Բայդենը ձախողվեց բանավեճում։ Դեմոկրատների կոլեկտիվ ինքնասպանություն, այսպես է բնորոշել NBC-ն երեք կայացած բանավեճերը, որոնք բավական թեժ են անցել ըստ փորձագետների Թրամփի ջախջախիչ հաջողությամբ։ Նույնիսկ բանավեճերը կազմակերպած CNN-ն արձանագրել է, որ Բայդենը բավականին վատ է դրսևորել իրեն անընդհատ շփոթվել, մտքի կորուստ ունեցել, կարկամել, մոռացել։ Դեմոկրատների վերնախավում անհանգստացած են, թե արդյոք նա կարող է լինել կուսակցության թեկնածուն։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, թե Բայդենը երկիրը տանում է դեպի երրորդ համաշխարհային պատերազմ։ Ամերիկային չեն հարգում Չինաստանը, Հյուսիսային Կորեան և Ռուսաստանը։ Թրամփը նշել է, թե դեմոկրատների հաղթանակի դեպքում Ամերիկան կդադարի գոյություն ունենալ։ Բայդենը վատագույն նախագահն է պատմության մեջ, ասել է Թրամփը։ Բայդենն էլ պատասխանել է, թե Թրամփը թափառող կատվի բարոյական հատկանիշներ ունի։ «Մեր պատմության որևէ նախագահ չի մեղադրվել այնքան հանցագործությունների մեջ, որքան դուք», ասել է Բայդենը, Թրամփին մեղադրելով «պորնոդերասանուհու հետ կապի մեջ»։ Բանավեճին անդրադարձ է եղել միգրացիոն քաղաքական անությանը։ Թրամփը նշել է, թե Բայդենի քաղաքականությունը հանգեցրել է հանցավորության ահռելի աճի, երկիրը վերածել առնետների որջի։ Միգրանտները մարդկանց սպանում են Նյու Յորքում, Կալիֆոռնիայում, նշել է Թրամփը։ Տնտեսական առումով, ըստ Թրամփի, Ամերիկան ծայրահեղ վատ վիճակում է, իսկ գնաճի մակարդակը մահացու սպառնալիք է հանդիսանում։ Նախկին նախագահը նաև նշել է, թե Ուկրաինան հաղթելու շանս չունի Ռուսաստանին, իսկ իր ընտրվելու դեպքում պատերազմը կավարտվի շատ արագ։ Մի պահ Բայդենի խոսքից հետո նախկին նախագահը հայտարարել է, թե չի հասկացել Բայդենն ինչ է ասում։ «Չեմ կարծում, որ ինքն էլ հասկացավ, թե ինչ ասաց», ասել է Թրամփը։ Բանավեճից հետո The Wall Street Journal-ը Թրամփը ջախջախում է Բայդենին բանավեճի ժամանակ վերտարությամբ հոտված է հրապարակել։ New York Times-ն էլ գրել է Բայդենի ամոթալի բանավեճի և դեմոկրատական կուսակցությունում խուճապի մասին։ «Պարբերական է, ի դեպ, բոլոր բանավեճերին հաշվում է թեկնածուների ասած ստերը. Բայդենի խոսքում որևէ սուտ չեն գտել», իսկ Թրամփը ըստ New York Times-ի ուղիղ 26-ած սուտ է ասել։ Թրամփի նախընտրական շտաբը հայտարարել է, որ հեռուստաբանավեճը Ջո Բայդենի հետ ավարտվել է պատմական հաղթանակով։ Ամերիկայում նախագահական ընտրությունները տեղի կունենան նոյեմբերի 5-ին, իսկ բանավեճերի հաջորդ փուլը սեպտեմբերին է։ Գերմանական Bild Barberական-ը գրում է, թե առաջին հեռուստաբանավեճից հետո քննարկվում է Բայդենին այլ տեխնացույով փոխարինելու հնարավորությունը։ Դրա համար կպահանջվի անձամբ նախագահի համաձայնությունը։ Դեմոկրատական կուսակցության համագումարը, որում վերջնականապես որոշվելու է կուսակցության տեխնացուն, տեղի կունենա օգոստոսին։ Հեռուստադիտողների 67%-ի կարծիքով հանրապետական թեկնածուն գերազանցել է Բայդենին, միայն 33%-ն է կարծում, որ Ջո Բայդենն ավելի լավ է հանդես եկել, քան իր մրցակիցը։ Թե Բայդենը, թե նրա շտաբի խոսնակը հայտարարել են, թե նախագահը մտադիր չէ դուրս գալ պայքարից։
Նախագահի անկախ թեկնածու Ռոբերտ Քենեդի կրտսերը բանավեճում նախագահ Ջո Բայդենի անհաջող ելույթից հետո կարծիք է հայտնել, որ երկիրը դեֆակտո կառավարում է բոլորովին այլ մարդկանց կողմից, թվում է, որ Բայդենը այն մարդը չէ, ով իրականում որոշումներ է կայացնում Սպիտակ տանը։ Կարծում եմ, որ մեր վարչակազմը ղեկավարում են մեզ բոլորովին անծանոթ մարդիկ, և դա սարսափելի է, ասել է Քենեդի կրտսերը։ Նրա խոսքով այս բանավեճը իբր դարձել է տխուր պատմություն ժողովրդավարության համար, ըստ Քենեդու, Բայդենը և նախկին նախագահ Դոնալդ Թրամփը չեն պատասխանել իսկապես կարևոր հարցերին։ Բայդենի վարչակազմը կվերսկսի Իսրայելին 500 փաունդ կշռող ավիառումբի մատակարարումները, որոնք ապրիլին դադարեցվել էին Ռաֆահում Իսրայելի պաշտպանության բանակի ռազմական գործողության հետ կապված մտահոգությունների պատճառով։ Վաշինգտոնում հանդիպումների ժամանակ մեզ ասել են, որ 500 փաունդանոց ռումբերը կհանձնվեն Ռաֆահում գործողությունը ավարտելուց հետո, երկու շաբաթ անց, հայտարարել է իսրայելացի պաշտոնյան։ Նրա խոսքով Իսրայել կուղարկվի շուրջ 1,700 500 փաունդանոց ռումբ։ Իսրայելը հայտարարում է, որ իրեն ռումբերը հարկավոր են այն դեպքում, եթե հյուսիսային սահմանին Հեզբոլայի հետ մարտական գործողությունները վերաճեն լայնածավալ պատերազմի։ Եվս մեկ աղբյուր պարզաբանել է, որ Իսրայելին մատակարարումների դադարը վերաբերում է միայն 2,000 փաունդանոց ռումբերին։ Նյու Համշիրի բնակիչը, որին մեղադրում էին անցյալ տարի նախագահի թեկնածուներին սպառնալից հարտագրություններ ուղարկելու համար, մահացած է գտնվել, երբ երթովյալ ատենականները դատավճիր էին ընդունում։ Թայլեր Անդերսոնին մեղադրել են սպառնալիքներ ուղարկելու 3 հոդվածներով։ Յուրաքանչյուր մեղադրանքը ենթադրում էր մինչև 5 տարվա ազատազրկում, մինչև 3 տարի փորձաշրջանի և 250,000 դոլար տուգանք։ Դատախազությունը չի նշել թեկնածուների անունները։ Երբ Անդերսոնը ձերբակալվել է, հանրապետական թեկնածու Վիվեկ Ռամասվամի խոսնակն հայտարարել էր, որ հարտագրություններն ուղված էին նրան նախընտրական քարոզարշավի դեմ։ Գերագույն դատարանը բարդացրել է դատախազների գործը։ Գերագույն դատարանը բարձրացրել է այն դատախազների գործը, որոնք մեղադրանքներ են առաջադրում 2021 թվականի հունվարի 6-ի բողոքի ակցիաների մասնակիցներին։ Դատարանը որոշում է կայացրել բարձրացնել մեղադրանքի առաջադրումը նախագահի արտոնագրման խոչընդոտման գործերով։ Նույնիսկ մեղադրանք առաջադրվել է նաև Դոնալդ Թրամփին։ Այժմ այդ կատեգորիայի տակ են հայտնվել նաև գրոհի մասնակիցների մի մասը։ Այս որոշումը որպես հիմք կարող է ծառայել Թրամփի և նրա կողմնակիցների հայցերի համար, որ արդարադատության նախարարությունը անարդար հարացիորեն է վարվել անկարգությունների մեղադրանքներով։ Հայտնի չէ, թե բուն Թրամփի գործի վրա ինչպես կազդի որոշումը։ Դատախազ Ջակ Սմիթը հայտարարել է, թե նախկին նախագահին առաջադրված մեղադրանքների վրա դրանք չեն ազդելու։ Գերագույն դատարանը նաև հետ է վերադարձրել Փենսիլվանիայի ոստիկանության նախկին սպա Ջոզեֆ Ֆիշերի գործը վերանայման համար։ Ֆիշերն այն 350 անձանցից մեկն է, որին մեղադրանք է առաջադրվել պետական պաշտոնական ընթացակարգերը խոչընդոտելու մեջ։ Շատերն իրենց մեղավոր են ճանաչել դատապարտվել ատենակալների կամ դատավորների կողմից։ Գերագույն դատարանի պահպանողական անդամ Ջան Ռոբերտսը և 5 այլ դատավորներ կողմ են եղել այս որոշմանը։ Դեմ են քվեարկել միայն դատավորներ Էմի Բարետը, Էլենա Կագանն ու Սոնյա Սոթոմայերը։ Այս մեղադրանքներով անցնում են նաև Proud Boys և Odd Keepers խմբավորումների առաջնորդները։ Շատերի դատավճիռների հրապարակումը հետաձգվել էր մինչև գերագույն դատարանի վճիռը։ Ցածր ատյանների դատավորների մի մասը մերժել էր դատախազության մեղադրանքները, որոշներն էլ այժմ ստիպված պիտի լինեն վերանայել գործը։ Ընդհանուր առմամբ Կապիտոլիումի գործերով մեղադրվում է 1400 մարդ, որոնցից գրեթե 1000-ն իրենց մեղավոր է ճանաչել։ Օկլահոմա նահանգում ապաջի են ենթարկել մի տղամարդու, որը մեղավոր է ճանաչվել 1984 թվականին 7-ամյա աղջնակի առևանգման, բռնաբարության և սպանության համար։ 66-ամյա Ռիչարդ Ռոջեմը երակի մահացու ներարկում էր ստացել Մեքալստեր նահանգի Օկլահոմա նահանգի քրեակատարողական հիմնարկում։ Ռոջեմը ժխտել էր իր խորդեստեր Լեյլա Քամինգսի սպանության մեղադրանքը։ Երեխայի մարմինը հայտնաբերվել է 1984 թվականի հուլիսի 7-ին Բրնս Ֆլաթի շրջանի գյուղական տեղանքում։ Ռոջեմը նախկինում դատապարտվել էր Միշիգենում 2 դեռահաս աղջիկների բռնաբարության համար։
Los Angeles County-ից երկու տղամարդու ձերբակալել է Instagram-ով տասնյակ ատրճանակներ վաճառելու գործով։ Ազուսայի բնակիչ 27-ամյա Ivan Quintos-ը և Whittier-ից 24-ամյա Salvador Lopez-ը, ինչպես նաև Nevada-ից երկու այլ անձինք դաշնային մեղադրանք են ստացել 60 ատրճանակ վաճառելու համար։ Quintos-ին սպառնում է 35 տարվա, Lopez-ին 15 տարվա ազատազրկում։ Նրանք հաջորդ ամիս կկանգնեն դատարանի առջև։ 4 մարդ է զոհվել Ափլենդում այս գիշեր, երբ ոչ-սթափ վարորդի հետապնդումը ավարտվել է վթարով։ Դեպքը տեղի ունեցել ժամը 2-ի սահմաններում North Mountain Avenue-ի և 16-րդ փողոցի խաչմերուկում։ Հետապնդումը սկսվել է Rancho Cucamonga-ում, շարունակվել Ափլենդում, որտեղ կասկածյալի մեքենան խաչմերուկին բախվել է մի Ford Mustang-ի։ Կասկածյալի մեքենան հարվածից 3 մասի է բաժանվել, մեքենայում գտնվող 5 անձանցից 4-ը տեղում մահացել են, նրանց ինքնությունը և տարիքը չի հաղորդվում։ Մի դեռահասի տեղափոխել են հիվանդանոց, վթարի կապակցությամբ քննություն է ընթանում։ Օ'Բրայենը հանդիպել է Ալիևին։ Միացյալ Նահանգները հավատարիմ է Երևանի և Բաքվի միջև խաղաղության գործընթացին։ Բաքվում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպման ժամանակ ասել է պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օ'Բրայենը։ Ըստ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի հաղորդագրության, Ջեյմս Օ'Բրայենը ընդգծել է տարածաշրջանային խաղաղության օրակարգն առաջմղելու Միացյալ Նահանգների հանձնարարությունը և այդ գործընթացին աջակցելու Միացյալ Նահանգների պատրաստակամությունը։ Ամերիկացի դիվանագետը կարևորել է ամերիկա-ադրբեջանական համագործակցությունը և հանդես եկել եկկողմ կապերը ռազմավարական մակարդակի հասցնելու օգտին։ Այս համատեքստում կողմերը քննարկել են տարածաշրջանային համագործակցությունը և տրանսկասպյան միջազգային տրանսպորտային երթուղու գործունեությունը։ Օ'Բրայենը ընդգծել է, որ ամերիկան աջակցություն կցուցաբերի նոյեմբերին Ադրբեջանում կայանալիք COP29 կլիմայական գագաթնաժողովի նախապատրաստմանն ու անցկացման հարցում։ Օ'Բրայենը նշել է, թե Միացյալ Նահանգները հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հնարավորություն է տեսնում։ Ջեյմս Օ'Բրայենը նշել է, որ եթե հաշվի առնենք, թե ինչպես են վերջին տարիներին իրադարձությունները նպաստել, որ Ադրբեջանը առանցքային դեր խաղա տարածաշրջանի քաղաքականության վերափոխման գործում, ապա կտեսնենք Հայաստանի հետ խաղաղության հասնելու կարևոր պահը։ Սա ճանապարհ է, որը թույլ է տալիս և լուծել երկարամյա վեճը երկրների միջև և ապագայում խաղաղ հարևանություն հաստատել, ասել է նա։ Փոխպետքարտուղարը նշել է, որ հայ-ադրբեջանական կարգավորումը պայմաններ կստեղծի կենտրոնական Ասիայից Ադրբեջանով, իսկ այնտեղից Վրաստանի և Հայաստանի տարածքով ները համաշխարհային շուկաներ տեղափոխելու համար։ Սա օգուտ կբերի յուրաքանչյուր երկրի և ավելի մեծ տնտեսական հնարավորություններ կստեղծի տարածիկ երկրների համար։ Մենք քննարկում ենք այս ուղղությամբ աշխատելու կարևորությունը, և երկու կողմերն էլ ասում են, որ շատ շահագրգռված են, որպեսզի դա իրականացվի, ասել է նա, ըստ էության նկատել տալով Ռուսաստանի տարածքը շրջանցող ուղիների կարևորությունը։ Օ'Բրայենը անդրադարձել է Ֆրանսիայի կողմից Հայաստանի զենք վաճառելու տեղեկություններին, ասել, թե Հայաստանը ձգտում է կայուն պետություն դառնալ և որ յուրաքանչյուր երկիր ինքնապաշտպանության իրավունք ունի։ Նա հիշեցրել է, որ Ադրբեջանը նույնպես աշխատում է այդ ուղությամբ, այլ կերպ ասած զինվում է։ Ինչ վերաբերում է Երևանին ֆրանսիական զենքի մատակարարման վերաբերյալ Բաքվի անհանգստությանը, ապա ըստ Օ'Բրայենի, դա նաև ցույց է տալիս, որ կողմերի միջև միմյանց նկատմամբ քիչ վստահություն կա, և դա բացատրելի է, հաշվի առնելով 30-ամյա հակամարտությունը։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յանը, Facebook-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Հայաստանը ստացել է Վաշինգտոնում ՆԱՏՕ-ի գագաթաժողովի գործընկերների ձևաչափով միջոցառմանը և կազմակերպության 75-ամյակին նվիրված հարակից միջոցառումներին մասնակցելու հրավեր և հաստատել է մասնակցությունը, ասել է
արտգործնախարարության խոսնակ Անի Բադալյանը։ Այդ հավաքին հրավիրված է նաև Ադրբեջանի արտգործնախարարը, այսօր Բաքվում հայտնել է պետքարտուղարի տեղակալ Ջեյմս Օ'Բրայենը։ Հնարավոր է արդյոք, որ Վաշինգտոնում հայ-ադրբեջանական բանակցություն անցկացվի, դեռ պարզ չէ։ Արտգործնախարարությունից նշել են, որ այս պահին այլ պայմանավորվածություններ չկա։ Եվրոպական խորհրդանի բոլոր խմբակցություններից մի խումբ պատգամավորներ հանդես են եկել համատեղ հայտարարությամբ՝ ի պատասխան հայ-ֆրանսիական ռազմական համագործակցության վերաբերյալ Ադրբեջանի և Ռուսաստանի քննադատություններին, բացասական արձագանքին և սպառնալիքներին։ Պատգամավորները իրենց հայտարարությամբ շեշտադրել են, որ մարտունակ ու ժամանակակից զինտեխնիկայով սպառազինված բանակ ունենալը ցանկացած երկրի ինքնիշխան իրավունքն է։ Եվրոպական խորհրդանի պատգամավորները նշել են, որ Ռուսաստանի և Ադրբեջանի ռեժիմների կողմից Հայաստանի հասցեին հնչեցված մեղադրանքները, թե վերջինը Հարավային Կովկասում հակամարտություն է հրարում, եւս մեկ անգամ փաստում է, որ երկու երկրների միջև առկա է դավադրություն, որը դեռ 2023 թվականի սեպտեմբերին հանգեցրել էր Լեռնային Ղարաբաղի ավելի քան 140 000 հայերի էթնիկ զտմանը։ Փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը առցան ձևաչափով մասնակցել է ելույթով է հանդես եկել Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության արտաքին գործերի նախարարների խորհրդի 48-րդ նիստին։ Նա նշել է, թե Հայաստանը հավատարիմ է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման և ցամաքային սահմանների վերաբացման հանձնարարությանը։ Այս առումով մենք պատրաստ ենք ձեռնարկել բոլոր անհրաժեշտ քայլերը ներկայիս դրական ընթացքը պահպանելու և առաջ շարժվելու նպատակով, երկու երկրների և տարածաշրջանի, նշել է նա։ Իրանը սկզբունքային է Հայաստանի հարցում։ Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սոբհանին վերահաստատել է Թեհրանի կողմից բազմիցս հնչեցված այն դիրքորոշումը, որ վերջինս դեմ է Հարավային Կովկասում միջազգային ճանաչված սահմանների և աշխարհաքաղաքական ցանկացած փոփոխության։ Դեսպանն ընդգծել է, որ Իրանի քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ շատ սկզբունքային է, և այն կառավարությունները, որոնք իշխանության են գալիս, գործում են այդ քաղաքականության շրջանակում։ Իրանի սկզբունքային քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ հնչեցվել է Իրանի հեղափոխության առաջնորդի կողմից։ Դա նաև ընդգծել է Հայաստանի Հանրապետության վարչապետի Իրան կատարած վերջին հանդիպման ընթացքում։ Մենք հարգում ենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը և աջակցում ենք դրան։ Մենք դեմ ենք միջազգայնորեն ճանաչված սահմանների ցանկացած փոփոխությանը, նաև աշխարհաքաղաքական ցանկացած փոփոխությանը, ասել է դեսպանը և հավելել, թե Թեհրանի այդ սկզբունքային քաղաքականությունը երբեք չի փոխվի, անկախ նրանից, որ Իրանում և Հայաստանում կառավարությունները կարող են փոխվել։ Իրանի դեսպանը նշել է, թե Թեհրանի համար Երևանը հանդիսանում է կարևոր երկիր, լավ և ազնիվ հարևան։ Երկու երկրների անվտանգությունն ու շահերը շահկապված են միմյանց։ Այս սկզբունքային քաղաքականությունը չի կարող փոխվել կառավարությունների փոփոխությամբ, եզրափակել է Մեհդի Սոբհանին։ Նրա դիտարկմամբ, եթե Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց միջև խաղաղություն հաստատելու ցանկություն են հայտնում, ապա պետք է զերծ մնալ սպառնալի հռետորաբանություններից։ Կարծում եմ, եթե երկրները խաղաղություն հաստատելու ցանկություն են հայտնում, եթե խոսքը գնում է խաղաղության երկխոսության մասին, նրանք պետք է սպառնալիքների լեզվով չխոսեն, ընդգծել է Մեհդի Սոբհանին։ Նա նշել է, թե Իրանը պատրաստ է Հայաստանի հետ համագործակցել ցանկացած մակարդակում, հիմնված փոխադարձ ընկալումների և երկու երկրների շահերի վրա։ Խոսելով հայ-իրանական հարաբերությունների տարբեր ոլորտներում, այդ թվում ռազմական ոլորտում համագործակցության մասին, դեսպանը նշել է, որ դա կախված է Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Մենք մեր պատրաստակամությունն ենք հայտնել համագործակցել փոխադարձ ընկալումների հիման վրա, այն ինչ կբխի մեր երկու երկրների շահերից, բոլոր ոլորտներում պատրաստ ենք համագործակցել Հայաստանի հետ, ասել է Մեհդի Սոբհանին։ Եվս մեկ անգամ շեշտելով, որ Հայաստանի հետ հնարավոր է համագործակցել ցանկացած մակարդակում, սակայն դա պետք է հիմնված լինի փոխադարձ պայմանավորվածության և ընկալումների վրա։ Ի դեպ, այսօր Իրանի նախագահի ընտրություններն են կայացել, առաջին տվյալները հայտնի կդառնան վաղը։ Մալաթիա Սեբաստիա համայնքը 9 տարի անընդմեջ 1999-ից 2008 թվականներին ղեկավարած թաղապետ Աղվան Գրիգորյանը մեղադրվում է համայնքի սեփականություն չհանդիսացող մանկապարտեզի տարածքը օտարելու համար։ 2004-ին 295 միլիոն դրամ արժեքով գույքը օտարվել է 30 միլիոն դրամով։ Գործով մեղադրյալ է նաև մանկապարտեզի գնորդը, նա էլ գործարկից հետո չի կատարել պայմանագրային պարտավորությունները, տարածքը մասնատել է տվել վարձակալությամբ կամ վաճառել։
Խորհրդարանական արտահերտ ընտրությունները Ադրբեջանում կանցկացվեն սեպտեմբերի 1-ին։ Միլի Մեջլիսը ցրելու եւ արտահերտ ընտրություններ նշանակելու կարգադրություն այսօր ստորագրել է երկրի նախագահ Իլհամ Ալիևը։ Ադրբեջանում վերջին նախագահական ընտրությունները եւս անցկացվել են արտահերտ կարգով, նախատեսված ժամկետից մի քանի ամիս շուտ։ Ադրբեջանական ընդդիմադիր ուժերը, որ վերջին տարիներին պարբերաբար բոյկոտել են համապետական ընտրությունները, պնդում են, որ իշխանությունը արտահերթի գնալով մրցակիցներին զրկում է պատրաստվելու հնարավորությունից, չեզոքացնելով պոտենցիալ հակառակորդներին։ Միջազգային քրեական դատարանը հետաձգել է Նեթանյահուի գործը։ Միջազգային քրեական դատարանը հետաձգել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի եւ երկրի պաշտպանության նախարար Յոավ Գալանտի ձերբակալության օրդեր տրամադրելու վերաբերյալ որոշման կայացման գործընթացը։ Հետաձգումը պայմանավորված է նրանով, որ Մեծ Բրիտանիան որպես դատարանի բարեկամ հունիսի 10-ին դիմում է ներկայացրել Իսրայելի նկատմամբ միջազգային քրեական դատարան իրավասության վերաբերյալ մեկնաբանությունների համար։ Դատարանը բավարարել է Մեծ Բրիտանիայի խնդրանքը, ինչպես նաեւ այլ երկրներին իրավունք վերապահել նախապես դիտարկումներ ներկայացնել, նշելով, որ դա չպետք է ընկալվի որպես բացկոչ։ Այնուամենայնիվ, երեք դատավորներից կազմված կոլեգիան նաև որոշել է, որ Մեծ Բրիտանիային նման իրավունքներ տրամադրելու որոշումը կարող է հանգեցնել այլ հարցումների։ Միացյալ թագավորության հարցումը, ինչպես նաև ցանկացած այլ նմանատիպ հարցում, պետք է ներկայացվի մինչև հուլիսի 12-ը։ Ձերբակալության օրդեր տրամադրելու ողջ գործընթացը կարող է հեշտությամբ ձգձգվել և տևել ամիսներ։ Մեծ Բրիտանիայի կողմից ներկայացված դիմումները կքննարկվեն դատարանի նախաքննական պալատի անդամները։ Բացի այդ, դատարանը նաև հայտարարել է, որ դիտարկումները եւ դրանց վերաբերյալ բանավեճը կարող են հրապարակվել, թեև կալանքի օրդեր տալու ընթացակարգերը սովորաբար գաղտնի են պահվում։ Անհայտ է, թե արդյոք Համասի առաջնորդների ձերբակալման օրդերները, որոնք դատարանի դատախազը պահանջել էր Նեթանյահուի եւ Գալանտի օրդերների հետ միասին, նույնպես կհետաձգվեն։ Մայիսի 20-ին միջազգային քրեական դատարանի դատախազ Քարիմ Խանը հայտարարեց, որ պահանջել է կալանավորել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին, Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտին եւ Համասի 3 առաջնորդներին՝ Յահյա Սինվարին, Մուհամմադ Դեյֆին եւ Իսմայիլ Հանեին։ Դատարանն էլ հայտարարեց, որ Նեթանյահուն եւ Գալանտը մեղադրվում են Գազայի հատվածում կատարած ռազմական հանցագործությունների եւ մարդկության դեմ իրականացրած հանցագործությունների համար։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն միջազգային քրեական դատարանի դատախազի խնդրանքն անվանել է սկանդալային եւ հայտարարել, որ դա չի կանգնեցնի ոչ իրեն, ոչ էլ Իսրայելին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն հայտարարել է, որ Սիրիայի առաջնորդ Բաշար Ալ-Ասադի հետ հարաբերություններ կարգավորելու համար որևէ խոչընդոտ չկա։ Էրդողանը հավաստիացրել է, որ Թուրքիան մտադիր չէ միջամտել Սիրիայի ներքին գործերին։ Միգուցե Ասադի հետ միավորենք առաջվա պես, որպես մեկ ընտանիք, ըստ թուրքական լրատվամիջոցների, հավելել է Էրդողանը։ Եվրամիության 27 առաջնորդները պայմանավորվել են Դաշինքի առաջիկա 5 տարիների քաղաքական ղեկավարության հարցում։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը կդառնա Եվրահանձնան ժողովի նախագահ, Անտոնիո Կոշտան եվրոպական խորհրդի նախագահ, իսկ Կայա Կալասը կդառնա արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության բարձր ներկայացուցիչ։ Ֆոն դեր Լայենի և Կալասի թեկնածությունները դեռ վերջնական չեն և պահանջում են Եվրախորհրդարանի հաստատումը։ Կոշտան, Պորտուգալիայի նախկին վարչապետը, հակառակը ավտոմատ կերպով ընտրվել է իր նախկին գործընկերների կողմից։ Նա պաշտոնը կստանձնի ավելի ուշ։ Ռուսաստանում երիտասարդ տղամարդկանց մահացության կտրուկ աճ է նկատվում։ Ռուսաստանում երիտասարդ տղամարդկանց շրջանում 23 և 22 թվականներին մահացության կտրուկ աճ է արձանագրվել։ Սա է փաստում Պետական վիճակագրության դաշտային ծառայության Ռոստատի վերջին ուսումնասիրությունը։ Ըստ նոր տվյալների, տղամարդկանց մահացությունը ոչ միայն բարձր է մնացել 2023 թվականին, այլև գրեթե 2 անգամ ավելի է 2022-ի ցուցանիշից։ Ըստ այդմ, պաշտոնական տվյալներով 2022-ին երիտասարդ տղամարդկանց շրջանում գրանցվել է 24,000 հավելյալ մահացություն, 2023-ին 40,500։ Ըստ հետաքննող լրագրողների, սա նշանակում է, որ պատերազմի 2 տարում ուկրաինական ճակատում մահացել է մոտ 64,000 ռուսաստանցի։ Այս տարվա տվյալները դեռ չկան։ Ռուսական և ուկրաինական կողմերը պաշտոնապես զոհերի մասին տվյալներ վաղուց չեն հրապարակել, սակայն անկախ աղբյուրների հետազոտությունները փաստում են, որ թե ագրեսիա սկսած Ռուսաստանը, թե այդ ագրեսիայի դիմակայող Ուկրաինան մեծ կորուստներ ունեն։ Մեկ այլ անկախ հարթակ ավելի մեծ թիվ է ներկայացնում, պնդելով, թե վերջին 2 տարում
71,000 մարդ է զոհվել ռուսական բանակում։ Ավելի վաղ էլ BBC-ի ռուսական ծառայությունը եւ Մեդիա Զոնան, որ ներխուժման սկզբից ռուսական կողմի զոհերի սեփական հաշվարկներ անում, գրել էին, թե հունիսի կեսերի տվյալներով հաստատել են 56,452 ռուս զինվորականների մահվան դեպք։ Հրապարակումների հեղինակները տվյալները հավաքել են բաց աղբյուրներից, մարզային իշխանությունների հաղորդագրություններից, սոցիալական ցանցերում մահախոսականներից, լրատվամիջոցների հրապարակումներից եւ կրկնակի ստուգում դրանք։ Երիտասարդ տղամարդկանց շրջանում մեծաթիվ մահերի պարագայում, ինչպես է լրացնում Ռուսաստանը զոհվածների պակասը, երեք այդ հարցին մասամբ պատասխանել է Ռուսաստանի քնչական կոմիտեի ղեկավար Ալեքսանդր Բաստրիկինը, հայտարարելով, թե իր գործակալությունն արդեն 10,000 միգրանտ է ուղարկել ուկրաինական ճակատ եւ պատրաստվում է եւս 20,000-ին ուղարկել։ Իսկ պատերազմը շարունակվում է ոչ միայն ճակատի տարբեր ուղություններով, այլև փաստացի ուկրաինական եւ ռուսական քաղաքներում, ընդ որում ակտիվ գործողությունների ֆոնին թե Մոսկվան, թե Կիևը սկսել են խոսել հնարավոր հրադադարի եւ բանակցությունների մասին։ Երեք մասնավորապես Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Բրյուսելում ասել է, թե Կիևը չի ուզում, որ պատերազմը երկար տևի, քանի որ չափազանց շատ ուկրաինացի զինվորներ են զոհվում։ Այսօր այսքանն ենք նախատեսել, կհանդիպենք երկու շաբթի մեր սովորական ժամին։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան ու Facebook-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։